Վարչական շրջանների ղեկավարներին հսկողական 157 զեկուցել վարչական շրջանների բազմաբնակարան շենքերի բակային տարածքներում այգիներում կատարվող բարեկարգման աշխատանքների եւ վարչական շրջանների ծավալուն ծրագրերի ընթացքի մասին։ Հարգելի պարոն քաղաքապետ, հայտնում եմ ձեզ, որ կենտրոն վարչական շրջանում 2023 թվականին նախատեսված է եղել իրականացնել թվով 32 հասցեների բակային տարածքների հիմնանորոգման աշխատանքներ, որոնցից 4-ը ավարտված է, 9-ը ընթացքի մեջ է, 15-ը նախագծերը պատրաստ են և 4-ը նախագծման փուլում են։ Այսքանը, շնորհակալություն։ Հաջորդը։ Պարոն քաղաքապետ, Արաբկիր վարչական շրջանում 2023 թվականին նախատեսված էր հիմնանորոգվել 16 բակային տարածք, որից 12-ի աշխատանքները ավարտված են, 4-ը կավարտվեն մինչև տարվա վերջ։ Պարոն Ավինյան, ունենք 9 բակային տարածքների նախագծերը պատրաստ են, 50 բակերը ունենք մենք ընթացիկ աշխատանքներ, որից 45-ը պատրաստ են։ Սա են ներկման… Այո, ընթացիկն է, պարոն։ Ընթացիկը։ Խնդրեմ, հաջորդ, պարոն Մխիթարյան։ Պարոն քաղաքապետ, Մալացիա Սեբաստիա վարչական շրջանում իրականացվել են 13 բակային տարածքների և այգիների բարեկարգման հիմնանորոգման աշխատանքներ, ընթացքի մեջ են ևս 6 բակային հասցեներ, որոնք մինչև դեկտեմբերի 10-ը կավարտվեն, իսկ 24 թվականին նախատեսվում է 6 բակային տարածքների և 5 այգիների բարեկարգման աշխատանքներ։ Կարծում եմ, պարոն Մխիթարյան, մի քիչ պլանը քիչ է 24 թվականի համար, չնայած որ դեռ բյուջեի հարց ունենք, որ շատ էական հարց է, բայց այնուամենայնիվ ուզում եմ խնդրել բոլոր գործընկերների վարչական շրջանների, որ նախագծերի պակաս չունենան ձեռքի տակ, որպեսզի ֆինանսավորումը լինելու դեպքում մեծ ծավալով աշխատանքի հնարավորություն ունենան կատարելու, պարոն Մկրտչյան, խնդրեմ։ Պարոն քաղաքապետ, Շենգավիթ վարչական շրջանում 2023 թվականին նախատեսված է իրականացնել 37 բակային տարածքի բարեկարգման աշխատանքներ, որից 22-ը ավարտված են և 15-ը ընթացքի մեջ են, որից 12-ը ավարտական փուլում են։ Այսքան շնորհակալություն։ Շնորհակալ եմ, խնդրեմ։ Պարոն քաղաքապետ, Էրեբունի վարչական շրջանում նոր քչունի զեկույց։ Պարոն քաղաքապետ, ներողություն եմ խնդրում, մեզ մոտ ֆորս մաժորը ելել վարչական շրջանի ղեկավարը վթարի է ընդունել։ Նրանից տեղյակ եմ, պարոն Աղազարյան, եւ ենթադրվում էր, որ դուք պետքա ներկայացնեք վարչական շրջանի ղեկավարի փոխարեն։ Համապատրաստից եմ ներկայացրել, պարոն քաղաքապետ, Ամբալայան։